Սիրելի փոքրիկներ, հայրիկներ եւ մայրիկներ, տատիկներ ու պապիկներ, Զանգակ գրատունն ու Երևանի քաղաքապետարանը սիրով հրավիրում է ձեզ մասնակցելու մայիսի 31-ին եւ հունիսի 1-ին մանկական գրքի փառատոնին, որը տեղի կունենա անգլիական այգում։ Հիմա պատմեմ, թե ինչ է լինելու։ Մուտքի մոտ գրանցվում ենք եւ ստանում թևկապ, որպեսզի օգտվենք անվճար հյուրասիրությունից։ Այս հատվածում կլինեն տաղավարներ, որտեղ կլինեն գրքեր, խաղեր եւ իհարկե կգործեն մեծ զեղչեր։ Եթե ցանկանում ես կերպարանափոխվել, Ակվագրիմի տաղավարում քեզ կօգնեն։ Կունենաս հնարավորություն շփվելու թագավորի եւ պալատական շքախմբի հետ։ Ձերդ գերազանցություն։ Այստեղ սննդի գոտին է, համեղ, թարմ, նոր, պատրաստված։ Ահա այստեղ, ցույց տալով թևկապը, կստանաս անվճար հյուրասիրություն, քաղցր բամբակ եւ պաղպաղակ։ Դե իսկ այստեղ ֆոտոբութն է, կարող ես նկարվել եւ նկարները քեզ հետ տանել տուն։ Այս հատվածում մեր աշխատարաններն են, որտեղ նկարելու ենք, ներկելու ենք, պատրաստելու ենք ձեռագործ իրեր եւ իհարկե միասին աճեցնելու ենք բույսեր։ Այստեղ բեմն է, որտեղ լինելու են հանդիպումներ, միջոցառումներ, թատերական ներկայացումներ, համերգներ եւ վերջում մուլտֆիլմի դիտում։ Արկածների սիրահար ես, անվճար զիպլայնը սպասում է քեզ։ Դե ես թռա, կհանդիպենք մայիսի 31-ին եւ հունիսի 1-ին անգլիական այգում։